Փաստորեն սահմանադրության խախտումը կոպտորեն Տիկին Գրիգորյանի համար սրբապղծություն չէ, սեփական ժողովրդի վրա կրակելը սրբապղծություն չէ, միլիարդներ հետ գցելը սրբապղծություն չէ, եւ այս համատեքստում ուզում եմ հիշեցնել, որ շաբաթներ առաջ դեռևս հարց ենք ուղղել մեր ընդդիմադիր գործընկերներին, թե որտեղից Ռոբերտ Քոչարյանին 22 անշարժ գույք, երկու գույքի գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար, 985 միլիոն դրամի պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն, ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլու եւ շուրջ 590 հազար եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, երկու տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ, ավելի քան 20 միլիարդ դրամ, եւ որտեղից 22 տարեկանում փոքրիկ Քոչարյանին 1 միլիարդ 74 միլիոն դրամ Նայիրի ինշուրենսում վերահսկող փաթեթ գնելու համար, այդ հարցի պատասխանը չկա, միայն պատասխան ստանում ենք, որ բա ասում եք 4 միլիարդ է, պարզվել է 200 միլիոն դոլար է, ընդամենը 200 միլիոն դոլար։